Սերը երբեք չի մոռանում հերոստասերիալում Վարդանի եղբայրը խոսում է իր ընկերոջ հետ եւ խոստանում, որ Արեգին նրա ընտանիքի անդամներին ու նույնիսկ Սեդային վերացնելու է երկրի երեսից եւ նրանք բոլորը պատասխան են տալու իր եղբոր մահվան համար։ Ուրեմն քանի կար սաթիկներ ամենակարողը, բայց քանի որ հիմա նրան սպանեցին, անպայման պետք է հայտնվեր մեկը, ով նրան կփոխարիներ։ Ու այդ մեկը եղավ հենց Արմանը, բայց նա դեռ չգիտի, որ Արեգն ու Ռուբենը իր համար ծուղակ են պատրաստել։ Գիտակցելով, որ Վարդանի նման ինչ-որ մեկը հետևում է իրենց, նրանք որոշում են բռնացնել այդ ինչ-որ մեկին։ Տեսնենք, թե ինչ կստացվի այս ամենից։ Իսկ ինչ վերաբերում է Ռուզանին, թվում էր, թե Սաթիկի մահից հետո Ռուզանը վերջնական կխելագարվի և ժամանակ առ ժամանակ ունեցող ադեկվատ պահվածքից այլևս ոչինչ չի մնա, ու նրան կտեղափոխեն հոգեբուժարան։ Բայց ոչ, նրա մոտ ստացվեց հակառակ ռեակցիան, կարծես հոգեկան շեղումները անցան, և նա ապաքինվեց։ Հիմա Ռուզանը հստակ գիտի ինչ է ուզում և ինչու, և եթե ժամանակին Սաթիկն էր մոռացել Ռուզանի դարդը ու ընկել Արեգի և Աննայի հետևից, Վարդանի եղբորը պատմելով ճշմարտությունը, ապա հիմա Ռուզանն է թողել իր դարդը, այսինքն մոր մահը և ընկել Սեդայի հետևից։ Սեդան եկել էր նրան խնամելու, իսկ նա հերթական անգամ ապացուցում է, որ չի փոխվել ու նույնն է մնացել։ Եվ եթե երկու ժամ առաջ նա Էլիայից ու Ալիկից ներողություն էր խնդրում, ասում, որ մայրը շատ սխալներ է գործել, որոնց հետ ինքը համամիտ չէ, որ ինքը թույլ կտա, որպեսզի Արեգն ու Սեդան միասին լինեն, կարծես իր թույլտվությանն էր ինչ-որ մեկը սպասում, ապա հիմա ինքն է փորձում Սեդային կրկին վատություն անել։ Ոստիկանները գալիս են Գագիկի տուն և Ռուզանը Սեդայի հետ դուրս է գալիս փողոց ու քննիչին հայտնում, որ ինքը գիտի, թե ով է սպանել իր մորը և որ դա արել է Սեդան։ Գագիկը ապշում է Ռուզանի խոսքերից, չգիտի ինչպես արդարացում գտնել դրանց, իսկ մենք հույս ունենք, որ ոստիկանությունը հաշվի կառնի մի կարևորագույն հանգամանք Ռուզանի ցուցմունքի մեջ։ Ռուզանը ադեկվատ չէ և հոգեմետ տեղեր է խմում, ուստի պետք չէ նրա խոսքերին լուրջ վերաբերել, իսկ եթե այն ու ամենայնիվ լուրջ ընդունեն ու սկսեն հետաքննություն Սեդայի հետ կապված, ուրեմն սա ոչ թե սերիալ է, այլ պարզապես հեքիաթ։ Հարգելի հետևորդներ, արդյոք քննիչը կհավատա Ռուզանի խոսքերին, գրեք մեկնաբանություն և սեղմեք բաժանորդագրվել կոճակը։
Thank you.